Մի քանի արձանագրում եմ ուզում անեմ այս շաբաթվա իրադարձությունների հետ կապված։ Քանի որ այս շաբաթվա ընթացքում մենք հրատապ քննարկում ունեցանք խորհրդանում, իհարկե դա դրամփակ էր եւ դուք հնարավորություն չունեցաք այն լուսաբանելու, նաեւ հաշվի առնելով կառավարության հարցպատասխանում հնչած մի քանի կարևոր արձանագրումներ, ես կարճ կառանձնացնեմ մի քանի դիտարկումներ այս տեսանկյունից։ Առաջինը, դրամփակ նիստը այդ ֆորմատով տեղի ունեցավ առաջին հերթային պատճառով, որ իշխանությունները ակնհայտ ունեին մտահոգություն, որ դրատվա միջոցները, հանրությունը կարձանագրեն այն իրական իրավիճակը, որը ներկայացնում էին այդ ժամանակ սանապա զորքերի համատարա զինված ուժերի գլխավոր շտաբպետը, պետի տեղակալը, եւ ըստ էության կարձանագրեն այն իրավիճակը, որ վերնշյալ պաշտոնյաները, որոնք Նիկոլ Փաշինյանի հանձնարարությամբ գործուղվել էին խորհրդարան, կամ կոմպետենտ չէին ներկայացնելու իրավիճակի հետ ապված այն հիմնական մեր մտահոգությունների պատասխանը, այլ այն հարցերում էր, որոնք լիազորված էին, ամբողջական տեղեկատվությունը այդպես էլ չներկայացեցին։ Սա նշանակում է, որ հանրության համար կարևոր հետաքրություն եւ մտահոգություն առաջացնող դելիմիտացիայի գործընթացի հետ կապված խնդիրը շարունակում է մնալ օդում կախված։ Առաջնագծում ստեղծված իրավիճակը շփման գծում եւ ռազմաքաղաքական իրադրության եւ առաջնագծում իրականացվող աշխատանքների մասով շարունակվում է թաքցվել հանրությունը, ես գոնե այն մասով, որոնք գաղտնիության խնդիրներ չեն առաջացնում։ Եվ մի շատ կարևոր հանգամանք, որը կառավարության հարց ու պատասխանի ժամանակ արձանագրված, դա առնչվում էր պատերազմին։ Փաստացի Նիկոլ Փաշինյանը խոստովանեց, որ պատերազմից առաջ 2020 թվականի սեպտեմբերի 27-ից առաջ հանրության համար փորձագիտական շրջանակների զինված ուժերի գլխավոր շտաբի ՊՆ-ի ազգային անվտանգության ծառայության համար տեսանելի գործոններից բացի, որոնք ակնհայտորեն ցույց էին տալիս, որ պատերազմն անխուսափելի էր, եղել էր նաև վստահություն առաջացնող ռադիոկլանում, այսինքն կլանվել էր տեղեկատվություն ադրբեջանական կողմից, ինչը ըստ էության ևս մեկ հաստատում էր, որ ակնհայտորեն պատերազմ է լինելու։ Սա ի դեպ եղել է պատերազմից 2 օր առաջ։ Այսինքն այսքան գործոնների առկայության պայմաններում Նիկոլ Փաշինյանը ռազմաքաղաքական ղեկավարությունը իրավիճակին համահունչ գործողություններ չեն իրականացրել, ինչով ցավալիորեն հիմք է դրվել հենց այդ փուլում պատերազմում մեր պարտությանը։ Սա ցույց է տալիս նաև, որ միջոցառումների այն շարքը, որոնք նախատեսված էին նման իրավիճակների համար, փաստացիորեն չեն աշխատել, այդ մեխանիզմները գործի չեն դրվել, ինչով պետությունը, զինված ուժերը ըստ էության չեն պատրաստվել Ադրբեջանի հարձակմանը։ Շնորհակալություն։